Ոնց ա սիրում մեզ Հիսուսը, ժողովուրդ ջան, ինքը մեզ ներել ա, ինքը մեզ ամեն օր ներում ա, ինքը ողորմած ա, ինքը գթառատ ա, ինքը մեզ ընդունում ա։ Եւ ասում ա՝ իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Սերը ուղղակի խոսքեր չի, սերը գործով ա։ Գրված ա՝ Հիսուսը ցույց տվեց, որ ինքը սիրում ա իրանց։ Արդյոք այդ սերը կա մեր մեջ։ Եւ այդ սերը արտահայտվում ա սրանով, մենք պատրաստ ենք արդյոք իրար ներել, իրար ծառայել, իրար օգնել։ Եթե մեկը ասի՝ ես սիրում եմ Աստծուն, եւ իր եղբորը ատի, նա ստախոս ա։ Որովհետեւ նա, որ իր տեսած եղբորը չի սիրում, Աստծուն, որ չի տեսնում, ինչպես կարող է սիրել։ Բայց երբ որ եղբորս սիրում եմ, քրոջս սիրում եմ, սա ապացուցում ա, որ ես Աստծուն էլ եմ սիրում։ Սա Աստծու պատվիրանն ա։ Բայց եթե այդ սերը չունեմ, Սուրբ Գիրքը ասում ա, ես ոչինչ եմ։